նախատեսվում է առաջինը, հայտարարել իրական դժման լինը։ Մենք այսօր վերագնահատում ենք գնագոյացման մեթոդները և նախատեսում ենք մոտակա ժամանակները, փոխնախարարը ֆինանսների գծով ավելի մանրամասն կկանգնի այդ հարցի վրա, մոտակա ժամանակները հայտարարել ինչ արժի բժշկությունը Հայաստանը, նկատի ունենալով և պետպատվերը, և դրամարկղի մուտքերը, և ստվերային շրջարարությունը, և նաև այն գումարները, որոնք պետք է որ ծախսեին, բայց դրանց բացակայության պատճառով չեն ծախսում և բնակչությունը չի բուժվում։ Այդ ամենը կկազմի մեր այլ իդեալական ռեալ բյուջեն, որին մենք բոլորս պետք է ձգտենք։ Առաջի հերթին մենք ունենք խնդիր ավելի էֆեկտիվ ծախսել մեր արտամիջոցները, պետպատվերի միջոցները, երկրորդ հերթին անել ստվերից այն գումարի շրջարարությունը, որը առկա է։ Ստվերից անելու մեթոդները մի քանիսն են, դա առաջինը։ Առաջինը համավճարների համակարգի ներդրումն է։ Այսօր արդեն համավճարներ կան, համավճարների ներքո վճարվում է դրամարկղների միջոցով մոտավորապես 45 միլիարդ դրամ տարեկան, սակայն այդ գումարը կրկնակի 2.5 անգամ ավել պետք է լինի։ Այդ իսկ պատճառով մոտակա ժամանակներում մենք ունենանք համավճարի զարգացած համակարգ։